Բարև ձեզ հարգելի հերոստադի տողներ։ Այսօրվա Իմփյուրը ազգային ժողովի նախկին падգամավոր կամ քննախաձեռնության անդամ, վերադարձ հիմնադրامي նախագահ, հասարակական քաղաքական պետական գործիչ Արագած Ախոյանն է։ Մենք կզրուցենք այսօրվա իրողությունների մասին՝ բարև ձեզ, պարոն Ախոյան։ Դուք վերադարձել եք Պատերազմի դաշտից, ականատես եք եղել այդ ամեն ինչին, ներկայ եք եղել, մասնակցել եք։ Այնտեղից եկող լուրերը ինֆորմացիաները շատ հակասական են ոմանք արդարանում են թե այս պարտությունը իրենց պարտությունը արդարացնում են այն հան հանգամանքով որ դիրքերից փախչողներ են եղել դիրքերելը կողներ են եղել ոմանք ասում են ոչ եղել է շատ մարտական կռի մի խոսքով դուք այս ամենի չի ներքան եք եղել խնդրում եմ մի քանի մի <դյ> անգամից ասել որ նրանք ովքեր որ կասեն որ հայզին գորը թողել է դիրքերը եւ փախել է ուրեմն ամոթ իրանց Ես սկս կայեմ այն բոլոր փաստերին, ամալյա որովհետև երեք հիմնական ուղղություններով ելել եմ մարտական գործողությունների, որը մեկ՝ կիզակետում եւ այդ ամենի ինչը ես տեսել եմ։ Այն պատկերացումները, որ որոշ, ասենք, պետական, չակերտավոր, քաղաքական կամ զինվորական գործիչները սկզբից փորձեցին մեղ կցել, ասենք, սովորական զինվորի Ուսերին ելի ասում ղալաթեն արել, որովհետեւ հայ ազինգորը չի partվել այս պարտությունը, սա արտաքին քաղաքականության եւ ապա շնոր իշխանության պարտություն է։ Եվ որոշ զինվորականների, իհարկե ես չեմ կարող միանգամից պիտակավորեմ երկու ճանապարհ կամ ոչ կոմպետենտ զինվորական հրամանատարական կազմի կամ գլխավոր հրամանատարի, որով որ ղեկավարում էր կոնկրետ մարտերը ղեկավարում էին ընտեղ, կամ դավաճանություն։ Թող իրենք ընտրեն դրանից ո՞րն է։ Թող ազնիվ լեն եւ ասեն, որ գիտեք ինչ կա, այո, մենք չկարողացանք ճիշտ դասակերպենք եւ մոբիլիզացիան եւ կանոնավոր բանակի գործողությունները եւ հաջող թողեցինք անտեր եւ առանց ինչ ուների եւ առանց տեխնիկական զինվացության, սա ես իզուզում շեշտեմ։ Էդվորդ խոսում են որ էսկոմ, ենկոմ խնդիր չկա, ամենինչ էսկոմ, ենկոմ բարձր ուզում տամ։ Դուք էլեմենտար ռացիաներ չունեիք, քարտեշ չունեիք, որովհետեւի ասենք ճոկատների ցույց տայիք բոլոր տեղանքն ու հա, ասենք այդ այն խմարտական խնդիրները, որոնց որ դրվում էին ճոկատների արչիվ։ Եվ չունեիք թե չէին ուհարկել։ Եվ ուղակի չունեինք։ Մենք ասում սկսած այն առաջի սեպտեմբերի 28-ից եղել ենք, այսիկա արդեն մեկնել ենք մենք ամսի 29-ին արդեն մարտական գործողություններ էին իրականացում Սկզբից Օմարի հատվածում, հաթերքի շրջանում, եսպես դրմբոնի շրջանում, հետո ամսի 12-ին հրամանով հադրուտ ենք տեղափոխել մեր երիտ Chancay-ի շտակ, ինձ ամառ ազգային հերոս, իմ շատ սիրելի Ինկերոստամ Գասպարյանի գլխավորությամբ, որը գիտեք որ զոհվեց, մարտիրոսվեց տղայի եւ մեր Արտուրի հետ միասին, մեր շտաբի պետի որոնց ցավոք sort-ի մինչեւ այսօր պետությունը իր արժանի գնահատականը չի տվել իրենց warkagեցին, <hans> այսինքն որևիցե հերոսի կամ իշխոր մարտական, իշխոր ինչ ասեմ, այն արժանի պարգեւը չի ստացել, թե գուզե etma-ով կապչունի մեզ համար։ Եվ այնտեղ հենց առաջի օրվանից Երևանը ինչ ինչ ինչպես էին կազմակերպում այդ ամենի, չէ՞, որ մենք ուղակի Եթե ճելեր Ռուստամ Գասպարյանի ինքնակազմակերպման արเบստը մարտական այդ իր դիտելիքները, ուրագի մենք այս առաջի օրը այնտեղ կարող է հետոր չ ծրտից կարող ենք մենք բոլորս ասենք ճելինենք որովհետև այն 2 3000 մետր բարձության վրա ուրագի անպատրաստ, stdc միանգամից բոլոր տեղերի միջելույս նույն սցենարն ա ելել են ավտոստեղափոխող կամազները որ կան որ դիցուք սամացվալ անել միջուր դաշտով եւ փախնել ու երանալ հետո փնտրես որpիսի գտնես այդ տերում ասենք թեկուզ զորամասի հրամանատար կամ ինչ որ մեկը որը որ կգա կբացատրի ինչ պիտի արվի ինչպիսի մարտական հանձնարարություններ կան դա չենք տեսել փնտրել գթել ենք միած 28 տարեկան ինչ որ ամփորձ հերիտասարներ որոնոր չեր բարեաճում են ասենք բլերի վրայից դարտ է 120 հոկի մարտ են եկել ինչ պիտի անենք էլեմենտալ ռացիաներ են մանկական են շինարական են որ մի 100 մետր ազի բռում է դա էլ մենք ենք մի կերպ ճարել որովհետեւ այդ մեր հրամանատարի ասենք այդ ունակությունները օգտագործելով դիմացի ասենք այդ դիմավորելու այդ փոքր կրամատները փորելով բանանելով որովհետեւ հերթապահության ժամանակ կապ ունենան կամ արդյոք կամ դիվերսիաներ կամ չիկան կամ ինչ-որ դիտարկման համար եմ ասում ասենք ճշնամու գործողությունների դիտարկման Եվ այդպես բոլոր տեղերը սենարը նույնն են։ Մի օրինակ բերեմ, հատկապես հարավային շրջանում, Ջաբրայելի շրջանում խայտարակ, ուրեմն պատություն է, է եղել։ Այդ դա մենք հասկացանք հադրուտից, երբ որ հադրուտում այդ ամեն ինչը տեսանք, եւ այն օրը մի երիտասարդ, ելի կրված զինվոր, երբ որ ուզում էր պատմել, պատմել թե Ջաբրայելում իրենց այդ ինչ ա եղել, ես ասեցի, դու մի պատմի, ես պատմեմ։ Երբ որ ես սկսեցի պատմել, ասաց բարոնախան, դու կենդեղ է եղել, ասի ոչ բայց բոլոր տեղերը նույն սենարն ա եղել։ Եվ հարց եմ ուում, այդ ո՞նց եղավ, այդ ո՞նց եղավ, որ նրանք հարáfիշ չերկեցին, եկան, ցես, պատտվեցին, օծածը մտան ինչեւ շուշի, հա։ Սա աբսուրդ կա, ասեմ։ Աբսուրդ կա, այդ դեպքում ինչի չկարողացան մադագիսի կողմից չերկեին, որտեղ ասենք հրամանատար քյոխը կա, կամ ասենք մեր քելվաջարը ասենք կարողացանը այտենց ուղակի մենք օբշաց էինք 27 ժամ տեղի ունեցավ հրետակոծություն 27 ժամ եսը տզման չէի տեսել ասենք նրանց այդ հրետանին եւ ասենք այդ տարբեր զինատեսակներից այդ գնդակոծությունների տակ միտից ողջ դրվեց քելբաջարը միտի ող նրանք չկարողացան առաջ գային ընդհակառակը եթե մենք հրաման տային առաջ գնային հլու մենք առաջ օրերը 50-ը որ շամյան պիտի մտնեին գետաշեն պիտի մտնեին բայց դա տեղի ունեցած, իսկ հարավային շրջանում, ասեմ, բոլոր տեղերը սցենարը նույնն է, էլ դա հատուկ քննության ենթակա, ուրեմն խնդիրներ են, որոնք պիտի բարձrgbaն við դեր։ Կամ ELM կրկնում յեղելա կազմակերպած դավաճանություն, որը դա այդ այդ, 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 այդ սցենարը, որ տանել քիչ տղաներին լցնել այնտեղ 3 օր գնդակոցության տակ պահել, վերջում իրենց մարտական հանձնարարությունները չիմանալով զոհեր տալով, հետո ը հերաման արցակել թե ով է ոնց կարա հետնա հանջի եւ մեգադրել այդ այդ մարդկանց ուղակի ես абսուրդ եմ համարում եւ կարծեմ արայիկ հարությունյանն էլ այդ նախագաննա ինչա այդ մեր ուրեմն արցախի, հա, ասած սելֆի անելով 1500 հոկի փախան, նման հայտարարություն ես լսել եմ։ Ես ասում եմ ամոթ զես։ Ամոթ զես, երբ որ դուք կարող եք ասենք յերիտաս արձես անկերը զոհելով տանել որպես կենթանի մեքեններ օգտագործելով այդ մարտկանց եւ դուք այդ շնորհքը ճանենալով կազմակերպելու ասենք պատերազմը կազմակերպելու շնորհքը ճանենալով այնտեղ մի խնդիր ել կա այն փորձառու գեներալները այն փորձ ունեցող մեր հրամանատարները փարկ ու պատի վիճենց որոնք ասենք առանցին իրստեղում որտեղ որ եղել են մեկուսացված լինելով հրամանատարական կազմից, ասեմ, պետք է կոմանդի պունկտ ու ասում են այդտեղից մեկուսացված լինելով Վիտալի Բալասանյանը այնտեղ Օգանովսկին մնացած են հին են քոխը ասեն, հա։ Իդ ոնց եղա, որ այնտեղ մի մետր չկարողացան առաջ գալ։ Ինչու մեկուսացրեցին։ Արդյոք ո՞ս միտումնավոր արված չեր, հա, վերելային Անայով ուզում էին մարտեր ախտեին, հա, պատերազմ ախտեին։ Էս է շերձը զեռագիրա նյուժլիներավորչեր վռնդել ընդեղ հավաքել իրար գլխի մի հատ հավակական կերպար ստեղծել այդ ժամանակ սեսվի բանկա ռուս կենսավան պաուլովը ասում է որ հանունին փորձի պատրաստեմ շանետ նույն ամանիչ ճաշուտելու գիտեք նյուժլիներավորչեր այդ ամենիչը դնել մի կողմ հավակվել այդ փորձառու մարկանցով իրար գլխի որոնք կարող էին ասենք այլ ելք վճռել այս պատերազմի կարող էին չնարել ժամանակնալի չի որ այդ հրամանատարները գեներալները Ենթարկվել են, թույլ են տվել, որ Էրատոջոկատի հրամանատարը մտնի իրենց ներկայան, այլ իելք են ունեցել։ Դրա մասին խոսած մեր այն ժամանակվա Գեշտաբի պետը Մոսես Հակոբյանը խոսեց դրա մասին, թե դա ոնց է եղել։ Եվ երբ փորձել են նման բան անել եւ ինչի արժանացել, լրի մեկուսացրել ու արգելել Երևանը։ Լավ այսօրվա իշխանության օրոք դուք ինչ եք պատկերացնում կբացահայտվի այս ամենը կամ ուր է տանելու այս իշխանության հետագա քայլերը երկիրը դեպի ուր է գնում հիմա անիշխանություն ավելի ճիշտ անիշխանություն իրավիճակ է անիշխանություն է, է երկրում եւ բուրենք գնում այսօր մեր պետությունը եւ պետականությունը վտանգված է այստեղ չկա իշխանություն ինչի մասնակցում խոսում խոսում եք մի բանի մասի որը որ չկա եւ չի եղել Որքի մի բանի համար եմ ափսոսում եւ զարմանում ո՞նց կարելի է այսպիսի մարդուն իմանալով նրա անցյալը իմանալով նրա կերպարը իշխանություն հանձնել։ Չէ՞ որ սա պետական մեរ անվտանգության շահերից չեր բխում։ Չէ՞ որ գիտեն իրեն՝ իրի կերպարը ասենք կոնկրետ խոսքը ասած Գեգեթիկ Փաշինյանի մասին է, հա։ Մասա գեգեթիկ խոստումներ տվեց Քնեեր այո, նա հայտարարություններ արեց։ Նա դրա մեծ վարպետ է, բազմիցս խոսվել է դրա մասին։ Այո նասուտ կերակուրներ, մանկան կերակուրներ մատուցող անձնավորությունները, որը կարողանում են մանիպուլացնել այդ ամենինջը, այնպես անել, այնպես խաղալ խեղճ ժողովրդի, ասենք, այն անձնաբնակցիան հոկեմանության վրա, որոնք որ իսկապես թունավոր, թունավորվել էին տարիների ընթացքում եւ ինքը այդ թույնը կրկնա պատկեց եւ ներարկեց եւ դրա հիման վրա կարողացավ իր համար ուրեմն ճանապարհ հարթել դեպի իշխանություն։ Դրա մասին ես չէ որ պիտի խոսեմ, դա արդեն ապացուցված է, ուղղակի կոչ եմ անում իրա ապա մարմիններին։ Այստեղ համանadrությունը չի կարող օգնել այսօր մեզ, որովհետև համանadrորեն քանապար չկա հերացնել վարչապետի աթոռից, ուղղակի պետք է գործի արդեն արտասահմանադրական ինչ-որ մեթոդներ, որոնք որոնք որ պետք էս ազգը ֆրկեն։ Այսօր նա ի վիճակի չի իմիջայլոց ես մի բան ասեմ, շատ հետարքի մի բան տեղ ունեցա 2 տարի առաջ, թե 3 տարի ու կես առաջ, երբ որ հանդիպում եմ շատ լուրջ մարդկանց հետ, ես մեծ շրջապատ ունեմ եւ ռուսաստանում եւ տարբեր երկրներում եւ երբ որ վարչապետին ասեմ դե այդ այդ վաշ 쁘րիդուրը, էսწ ես անկեղծ ասած ասի դուք ի՞նչ իրանք ունեք մեր վարչապետին նման ձեւով արտահայտեք։ Հետո հասկացա որ այդ 쁘րիդուրը էտ ընդհանրաց բան է իրանց մեջ, տենց անվանեն։ Այսօր })}{\text{մեկ տեսանք, այո, այդտ նաշ 쁘րիդուրը։}} Ինք բրիդուրը կա, որտեղ շփաթորվայր վարկագիծը ոչ adekvat։ Մենք ամեն ինչ գիտենք, այդ այս հրամանները Սեսկոմից ու զարմանում եմ իրապապա մարմինների վրա։ Ոնց կարող է ռազմականական համակարգը կամ կա ասենք կա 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 անվտանգությունը ընդարձկվի նման մարդու։ Лаավ, չեք դեստում շիզոֆրենիկա։ Ավելի ճիշտ հանցագից են դառնում։ Այո։ Դառնում են հանցագից այսօրվա դրությամբ եւ սա հայտարարում եմ եւ պետք է որ շամ առաջ կանգնել ժողովի կողքին, այսինքն պետականության կողքին, ժողովը ժողրդը այսօր ոչ ոք չի հաշվելով, ինչքան ժողրդ ունի։ Եվ ամենավտանգավոր բանը երեկվա երթից հետո տեսնելով այդ ամբողջ այդ մի քանի տասնյակ հազարավոր ժողրդին հայտարարումը, որ ամսի 19-ին, որը որտեղ որ, որ, որ դրված որ առայ, առայ, է Եվս ընդդիմության, ասենք, հանրահավաքը, որը առաժմից կառուցելու է խաղաղ բնույթ, այդ օրը ինքը որոշել է սուք հայտարարել եւ այս ժողովրդին հանել իր դեպ, այսինքն իր սենարով, իրեն հոկեարազած սենարով, որտեղ սատանիստ Արյունն է ուզում էլի բերի այս ժողովրդին ակցուն իրար։ Եվ տեսեք, քնքին ինչննակա, նախ որպես վարչապետ նա իրան չունի, ինչեւ վերջի զինվորի ճակատագիրը չparzabambvi, զովելա գերիա թե ինքը եղել անդ կորացական բան, իրան չունի նման առարողություն կատարի կամ ինչի՞ է հենց ամսի 19-ին արդյոք էստեղ չկա միտում հոսա պետք է իրավապահ մարմինները ուշադրություն դարձնա որտեղ նախորդ պլանավորված ինչ-որ բանի մասին է ուժում է սամենիճա ասենք ընթարումների կամ չգիտեմ ինչիիվանեսկովենկոմ բայց ասենք որ դրա բովով է կարելի անցնել հանուն պետականության հանուն պետության այսօր մի իրավիճակ է երբ ադրբեջանը ճշնամին գալիս է մտա որ գյուղի վրա դնում է որ տարածքի վրա դնում է դադարում է իրենը եւ դեռ մենք ունենք գերիներ դեռ մենք ունենք անհայտ կորածներ ամեն օր նոր ցինվորներ են գեր ինկնում զոհվում եւ մեր երկրի ռեկավարը խոսում է լավ հարաբերությունների մասին ตุրքիայի հետ նոր հարաբերություններ նոր դիվանագիտության մասին որ ըը բայց եթե IPC որոշումներ կայացնեն, որոնք երեք կողմերի, մենք ունենք Ազգային ժողով, մենք ունենք խորհրդարան, աղբանոց իերքի կանատներով լինեն բոլորին չի վերաբերում, դա։ Սա վերաբերում է Իմքայլը ապահովորական մեծամասնությանը, այնտեղ էլ կան։ Լավ, ազգաս Assembly-ը մարդիկ ես ճանաչում եմ, բայց ամեն այդ դեպքում Հա սա հոսում է այն մասին, որ գլոբալիստական ծրագրեր ունեցող, ասենք Սորոսական ծրագրեր ունեցող այն աշխատողները, որոնք որ այսօր ցավսրտի կարողանում են process-երի մեջ լինելի կամ հարսցուցել, նրանք տանում են այդ ճանապարհին։ Մի աշակերտ բան ասեմ։ Կամ նախաձեռնությունը 2 տարի է արդեն պայքարում է ստորագրավակերով, ինչ որ կարողանում է Չախալյան վահագի գլխավորությամբ Ձմեր ամառ ասֆալտի վրա գալիս էին, կாரեկցում էին, այսպես էլի, նկարվում տատիկով ստացիան անում գնում էին։ Երբ որ մենք Լանզարոցի կոնվենցիան վերցին մայիսին անցկացրեցին, ասենք, ժողով պետական պետականության քանդման հիմքերը դրված են, ուշքի եկեք։ Ժողովդ էլի մեզ գալիս էր, հա դե ճիշտ է կառնման, բայց դե ինչ անենք, թողնում գնում են, նկարում են։ Երբ որ Արայի Ղարությունյանին գցեցին կախպամանը եւ ամբողջ հանրապետությունը մեք կաշեինք տալիս, ասենք, ժորտ, այս սրիկան դպրոցներից է սկսել, մտածելուն ծապաղ զինվորը պծում։ Էլի ժորտը, հա, ծապարում էին, էլի էսկոմենկոմ, այսօր ունեցանք, այն ինչ որ ունեցանք։ Այստեղ, տեսեք, ապերազումով չի սկսվել եւ ավարտվել այս սրիկայի իշխանության ասենք ապազգային վարկագիծը։ Ոնց որ ես հաթուկ չեշտեցի, որpիսի ժորտը իմանան, որ մենք ոչ թե ինչ որ ապերազում արդյունքներ չեն գրանցել, կամ բան նոր են ուշքի եկել, մենք վաղուց ուշքի եկած ենք, 18 թվից ուշքի եկած ենք եւ խոսել ենք սրամասին։ Ինչ վերաբերում է իշխանության եւ սահմանի, ասենք այդ բան, ես ինքս եմ տեսել, թե ոնց են մենք այս դիրքերից, երբ որ մենք հրաման տվեցինք ժանվեցը պիտի աւարտենք, ես տեսել եմ հուզված զինորի, որ իր ձեռքով իր սարկած բլինդաժա հայրեց, որբիսի չմնա թուր։ Այդտեղ մեր ջոկատեր կամ յոկատը որը որ ամսի 20-ից ծառայություն է իրականացնում առաջի կորպուսում կոնկրետ Ներքի Խնձորեսկի ուղությամբ դեպի առաջ։ Եվ մենք, երբ որ հետ ենք քաշում, զարմացանք, որ մեր դիրքը պիտի լինի Խնձորեսկի, այս ներքի Խնձորեսկից ընդհանրապես 400 մետրի վրա։ Այն պատմամշակութային արժեքները, որոնք որկային, իհարկե ցակումը միգուցե ոչ հայկական, գոնե մտածում ենք որ դրանից առաջ կլինի այսինքն գիտեք իշքա այսը բանակցուների խնդիրա ուժեղ իշխանություն լինի ասի լսի եղբայր իմ ճանապարհը սենցանում չես սածկի որքո այդ սામանը 50 մետր կամ 100 մետր ընկող լինի Ու նույնն անի ճակատագիր է։ Երբ որ ղարսի պայմանագրով գծուն էին սામանները գետով, միջդեռ կարող էին անին ընդգրկել, ասենք։ Դադիվանքն էլ դարձած է այն։ Դադիվանք բոլորտեղերը, որովհետև իշխանություն չունեն, բանակ չունեն, որովհետև սատկած վարչապետ ունեն, որը որ դողցնում է ուակ։ Ինչի Ալիևի եւ Էրդողանի պատասխանը ես պիտի տայիք, թե մամլուխոսնակը։ Մամլուխոսնակը Գևորքյանը։ Հա, մամլուխոսնակը, այդ մակարդակի ինչ էլ։ Հիմա էլ երեկ էլի բանա Ա, ռուս խաղապանները հադրություն ուշացել են մի քիչ։ Լավ չեն իրենց գործը անում։ Ամոթ Ձեզ, ռուս խաղապաներին պետք է օգակի շնորհակալություն այդտեղ, բայց պետության սահմանները պետք է պահի հայ զինվորը, նրանք միայն կարող են օգնել, ես հիշե։ Շնորհակալություն։ Հիշեցնենք, որ Իմհյուրը ազգային ժողովի նախագահին աջակամավոր Խաղակական Գործիչ Արագած Ախոյանն էր։ Մինչ նոր հանդիպում։